Վանաձորյան իրադարձությունների ամփոփ պատկերն այս թողարկման մեջ։ Բարի օր, եթերում Վանաձորյան օրերի հերթական թողարկումն է։ Շաբաթվա սկզբում Վանաձորի քաղաքապետարանում անցկացվեց բաժինների և ենթակայության հիմնարկների ընդլայնված նիստ, որի ընթացքում վերհանվեցին քաղաքի խնդիրներն ու դրանց լուծման ուղղությամբ տրվեցին հանձնարարականներ։ Թե որ հարցերի շուրջ ծավալվեց քննարկումը և ինչ փոփոխություններ ակնկալել, իմացեք թողարկման առաջին տեսանյութից։ Վանաձորի քաղաքապետարանում հրավիրվել էր բաժինների ու ենթակայության հիմնարկների ղեկավարների ընդլայնված առաջին նիստը։ Քաղաքապետ Մամիկոն Ասլանյանն անդրադարձավ օրակարգային իր խոսքով ցավոտ ու ոչ ցավոտ մոտ 2 տասնյակ ընթացիկ խնդիրների։ Առաջինը հասարակական կարգի պահպանման հարցի շուրջ քննարկումներ, հատկապես երեկոյան ժամերին քաղաքի բանուկ հատվածներում մարդկանց անհարկի կուտակումների և ավտոմեքենաների շարժի վերահսկողության ու անվտանգության նկատառումներից ելնելով, քաղաքապետը համագործակցության կոչ արեց ոստիկանության և ավտոտեսուչների։ Վատ տպավորություն են թողում քաղաք այցելող մարդկանց կամ երեկվե իրենց հանգիստը անցկացնող մարդկանց համար։ Քաղաքապետը հորդորեց նաև հետևել փողոցային առևտրի և շուկայի տարածքում գյուղմթերքի իրացման կանոնակարգմանը, որպեսզի ծառայությունները մատուցվեն քաղաքակիրթ եղանակով։ Խոսվեց անտառային հրդեհների կանխարգելիչ միջոցառումների և վերելակների տեխնիկական անվտանգության թեմաների շուրջ, թեև վերելակները մաշված են ու դրանց համար դրամական ուղիներ են որոնվում, այնուամենայնիվ խնդիրը օրհասական չէ, նշեց քաղաքապետը, ուստի պետք է հարկա միջոցներով լուծել պահպանության հարցը։ Եթե հնարավոր է ավելի ուշադիր լինել և կրկնակի թեկուս տեղ հսկողություն սահմանել կամ միատ անցնել թեկուս այդ տեղ հսկողություն անցած վերելակներով, որ հետագայում խնդիրներ չունենան։ Աշխատանքային խորհրդակցության ընթացքում խոսվեց նաև վտանգ ներկայացնող բարձրու հաստաբուն ծառերի հետման համար հատուկ տեխնիկայի վարձակալության, ճանապարհային նշանների, համապատասխան վայրերում արգելապատնեշների և բազիկների կառուցման, ինչպես նաև անբարեխիղճ չարկատուներին զգուշացումներ ուղարկելու մասին։ Քաղաքապետարանը համայնքի հանդեպ տարիների պարտավորություն ունեցողներին ընդառաջ քայլ է անելու՝ գույքահարկի պարտքի դույժից ազատելու միջոցով։ Մեկ կամ երկու ամիս ամնիստիա ենք սահմանելու այն մարդկանց նկատմամբ, ովքեր այդ ժամանակահատվածում կբերեն կվճարեն նախորդ տարիների կուտակած պարտքերը, մենք իրենց հավականու որոշմամբ կազատենք գույքահարկի տուժերից, իսկ դրանք ոմանց համար ահռելի մեծ գումարներ են։ Քաղաքապետ Ասլանյանը բաժինների պետերին հորդորեց քաղաքացիների ընդունելություն իրականացնելիս վերջիններիս ուղեցույցների կամ տեղեկատվական թերթիկների միջոցով իրազեկել օրենքներին և ենթաօրենսդրական ակտերին, որպեսի մերժումները իրենց կողմից անհարկի և կամ այական չդիտվեն։ Նիստի ընթացքում անդրադարձ եղավ քաղաքի կենտրոնական հատվածներում անբարետեշինությունների տնակային վաճառակետերի վերացմանը։ Ճարտարապետական բաժնի ղեկավարին հանձնարարվեց հայտարարել, որ ժամկետները սպառվելուց հետո չեն երկարաձգվելու նման կառույցներ շահագործողների հետ վարձակալության պայմանագրերը։ Քաղաքապետը Սուրեն Աբովյանին հանձնարարեց զբաղվել նաև Տավրոս թաղամասում փլուզված պատի հարցով և բնակչին ծանուցում ուղարկել ժամկետի սպառման և տոգանվելու վերաբերյալ։ ՀՀԿ-ների վարչարարության գործում էլ հետևողական աշխատելու հորդոր ուղղվեց աուդիտի բաժնի պետին։ Մանկապարտեզների համար հարկավոր է մշակել պլանային ուղեցույց և լուծել նրանց բեռնվածության և ֆինանսական ծախսերի օպտիմալացման հարցը։ Նիստի մասնակիցներին ներկայացվեց քաղաքի աղբահանության նոր սուբյեկտը՝ Life ընկերությունը, որը հունիսի 1-ից ստանձնել է սանմաքրման աշխատանքը։ Մոտ 30-40 լարված կետեր, նաև ժամանակաշրջանի, դուք նրանց մոնիտորինգը պիտի որ արդեն իրականացրած լինեն, մենք էլ մեր հերթին, քանի որ մենք ֆինանսական խնդիրներ ձեզ համար չենք ստեղծում, մեր պայմանագրային պարտավորությունները կատարում, ուստի ես նաև հորդորում եմ ձեզ ու պահանջում եմ ձեզնից, որպեսզի ձեր աղբանությունը իրականացնեք հավուր պաշտպանի և ամենօրյա ամենժամյա ռեժիմով։ Կապված հրատապ ծրագրով նոր օգվելիք 3-ից 4 փողոցների շինարարությամբ և վարորդների հարկի կամ անհարկի դժգոհություններով Վանաձորի քաղաքապետը ճանապարհաշինության պատասխանատուին կոչ արեց առաջիկայում արագ վերացնել կենտրոնական փողոցների թերությունները։ Բավական են փողոցներ կամ որոնք մեր ընդհանուր ճանկերով պիտի լիցքաթափվեն, մենք հիմա մոտ 15-20 նոր փողոց ենք գցրել հիմնարարական ծրագրի մեջ, որպեսզի կարողանանք լիցքաթափվել քաղաքի կենտրոնական հատվածը, մասնավորապես Տիգրան մեջ և Գրիգոր Բուսավորիչ հատվածները։ Խնդրում եմ ուղղակի որպես մասնագետներ ձեր առաջարկությունները ներկայացնեք այդ տրանսպորտային խնդիրը կարգավորելու համար, որովհետև մանավանդ այդ մարդկանց ոստիկանող ժամերին հետևելությունը քաղաքում պատվածալի լինում։
Անդրադարձ կատարվեց նաև քաղաքի գիշերային լուսավորության և ջրամատակարարման ջրահեռացման համակարգերի դժգոհություններին, ոլորտների պատասխանատուներին առաջարկվեց անջատումների և վթարների դեպքում արագ տեղեկացնել հանրությանը և օպերատիվորեն աշխատել գործակից կառույցների հետ։ Ինչ վերաբերում է քաղաքի կանաչապատ տարածքների սպասարկմանը, նշվեց, որ խոտածածկերի գեղագիտական տեսքի ապահովման համար առաջիկա 10-15 օրվա ընթացքում կրկնակի մեծացվելու է աշխատանքների ծավալը։ Քաղաքացիների սպասարկման առաջին օղակը համատիրություններն են, ուստի պետք է ուժեղացնել դրանք։ Այդ կապակցությամբ ևս հանձնարարականներ եղան համատիրությունների և բնակարանային տնտեսության և իրավաբանական բաժինների ղեկավարներին։ Նիստի վերջում Վանաձորի քաղաքապետն անդրադարձավ Վանաձորի զարգացման հիմնադրամի կազմավորմանը, որը արտաբ բյուջետային դրամական հոսք կապահովի քաղաքի կարիքների լուծման համար։ Այժմ մշակվում է հիմնադրամի կանոնադրությունը, պատրաստ լինելուն պես այն կներկայացվի ավական ունիստին։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան ուրեր։ Ինչպես կրախուսել համայնքի ենթակայության հիմնարկներին, մասնակից դառնալու զբաղվածության պետական քաղաքականության ուղղությամբ իրականացվող ծրագրերին, որն է Վանաձորի զբաղվածության կենտրոնի առաքելությունն ու դերը աշխատաշուկայում և ինչպես ձևավորել գործատուի ու աշխատանք փնտրողի միջնորդավորված կապը։ Այս հարցերի շուրջ տեղեկատվական հանդիպում է տեղի ունեցել նախադպրոցական ուսումնական հաստատությունների տնօրենների հետ։ Վանաձորի քաղաքապետարանում կայացավ հանդիպում Վանաձորի զբաղվածության տարածքային կենտրոնի և գործատու հանդիսացող մանկապարտեզների տնօրենների հետ։ Կենտրոնի տնօրեն Արա Առաքելյանը նախ խոսեց զբաղվածության պետական քաղաքականությունից ու իրականացվող ծրագրերից, ապա ներկայացրեց գործատուներին վերաբերող առաջարկներն ու հնարավորությունները։ Նախադրոցական ուսումնական հաստատությունները փոքր կազմակերպություններ են, բայց իրենք պոտենցիալ գործատուներ են և չի բացառվում, որ մոտ օրերս նրանցից որևէ մեկի մոտ կլինի թափուր աշխատատեղ։ Վանաձորի զբաղվածության տարածքային կենտրոնի տնօրենի խոսքով մայիսի 20-ից հունիսի 20-ը հայտարարվել է գործատուների ներգրավման միամսյակ։ Ըստ ոլորտների արդեն հանդիպել են գյուղատնտեսական և մասնավոր հատվածի գործատուների հետ։ Հերթական հանդիպումն էլ համայնքային ենթակայության նախադպրոցական հաստատությունների ղեկավարների հետ էր։ Միամսյակի շրջանակն է, մենք մեր առջև խնդրի ենք դրել, հնարավորինս մեծ թվով գործատուների հետ հանդիպենք և ընտրել ենք հանդիպումների սեմինար քննարկումների տեսակը։ Կառավարության որոշումը ինքը որևէ սահմանափակում չի դնում գործատուի տեսակի առումով, այսինքն գումարներ հատկացնեն մասնավոր սեկտորի կամ պետական գործատուներին, ինչ իմաստով, որ յուրաքանչյուր ծրագրի մեջ կամ գաղափարախոսություն, և եթե մենք գումարը տրամադրում ենք նրա համար, որ տվյալ գումարի շրջանակներում զարգանա աշխատանք փնտրողի ունակությունը, ապա կարևոր չի դա մասնավոր սեկտորից է, թե պետական սեկտորից։ Բացի պոտենցիալ գործատուների ներգրավումը, միջոցառումը նպատակ ուներ նաև հանրության նիրազեկել զբաղվածության ծրագրերին։ Ընթացիկ տարվա առաջին 5 ամիսների ընթացքում կենտրոնի կողմից իրականացվել է ընդհանուր առմամբ 4 ծրագիր, եւս մեկը կավելանա մինչև տարեվերջ։ Թեև նախորդ տարիների համեմատ ծրագրերի անվանական թիվը նվազել է, այնուամենայնիվ առկա ծրագրերի ծավալները հնարավորություն կտան գործազուրկների աշխատանքից ազատման վտանգ ունեցող և աշխատանք փնտրող անձանց համար կազմակերպել մասնագիտական ուսուցման դասընթացներ, աշխատանքային փորձ ունեցող շրջանավարտների համար վճարվող պրակտիկա անցկացնել տարբեր հաստատություններում, ինչպես նաև գործատուներին միանվագ փոխհատուցման միջոցով աշխատաշուկայում անմրցունակ անձանց ապահովել աշխատանքով։ Դե իսկ գործատուների ու աշխատանք փնտրողների անմիջական հաղորդակցության ապահովման համար կկազմակերպվեն աշխատանքի տոնավաճառներ։ Հանդիպման ընթացքում Արա Առաքելյանը պարզաբանեց փոխժահավետ համագործակցության հեռանկարներն ու ընթացակարգերը, պատասխանեց տրվող հարցերին։ Ներկաներից ոմանք էլ կիսվեցին զբաղվածության կենտրոնի հետ ունեցած հաջող փորձի մանրամասներով։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան ուրեր։ Վանաձորի եկինախքին աշխատակիցները շարունակում են ցույցերը։ Այս անգամ նրանք փակել են ընկերության դարպասները, խոչընդոտելով ապամոնտաժված գույքի դուրսբերումը։ Ցուցարարներն այսկեր փանրության և իշխանությունների ուշադրությունն են հրավիրում իրենց 6 տարի առաջվա չվճարված աշխատավարձերի պահանջին։ Դեռևս ղեկավարությունը չի միջամտում ցուցարարների քայլերին։ Երգն ու երաժշտությունը համախմբել են պատանի կատարողներին, կայացել է մանկապատանեկան հայ երգի համաքաղաքային փառատոնի եզրափակիչ փուլը։ Մասնակիցների ու արդյունքների մասին է առաջարկվող տեսանյութը։
Փառատոնը անցկացում արդեն 28-րդ անգամ այս տարի փառատոնին մասնակցել են ավելի քան 100 երեխաներ, ովքեր իրենց երաշտական ունակություններով հանդես են եկել պրոֆեսիոնալ ժյուրիի առջև։ Այն կազմակերպում եւ անցկացում Վանաձորի քաղաքապետարանի կողմից նպատակ ունենալով մտածերին ներգրավել մշակութային կենքի մեջ եւ հնարավորություն տալ դրսեւորելու իրենց ունակությունները։ Շատ կարեւոր է նաեւ ժյուրիի կատարած աշխատանքը, այդ առումովիլ փառատոնը շատ փառատոն է տարբերվում, որովհետեւ հիմնականում այդ այն երեխաներին, ում դպրոցը հայտնաբերում եւ ուղղում է փառատոնի, այդ երեխաների մեծամասնությանը աշխատում են մեր ժյուրի անդամները։ Այս տարի փառատոնի հիմնական նպատակներից մեկը խնամքի կենտրոններում գիշերօթիկ դպրոցներում գտնվող երեխաների խնդիրներն են։ Փառատոնի ընթացքում ելույթ ունեցան նաև նշված հաստատությունների շահառուները, որոնց համար ստեղծվել էին հավասար հնարավորություններ իրենց երաշտական ունակություններով հանդես գալու համար։ Խնամակալության հոգաբարձության մարմինները ընդհանրապես իրականացնում են տարաբնույթ միջոցառումներ դպրոցների հետ համատեղ, որպեսզի կարողանան հայտնաբերել դժվար իրավիճակում հայտնված երեխաներին, բռնության ենթարկված երեխաներին, ընտանիքներին եւ ընդհանրապես այն երեխաներին, ում կյանքի եւ առողջության համար վտանգ է սպառնում իրեն միջավայրում, եւ կարողանան այդ ընտանիքներին ու երեխաներին համապատասխան աջակցությունը ցուցաբերել։ Ուշադրության կենտրոնում պահելով հանրակրթական դպրոցների աշակերտներին փառատոնի անցկացմանը աջակցել է նաև Լոռու մարզպետարանը։ Մարզպետարանի մշակույթի եւ սպորտի բաժնի առաջատար մասնագետ Մհեր Մելիքյանի խոսքով այս փառատոնը մեծ նշանակություն ունի Վանաձորի եւ Վանաձորցի տաղանդավոր երեխաների համար։ Հենց այս փառատոնի շնորհիվ որոշ երեխաներ աչքի են ընկել հետագայում քաղաքը եւ հանրապետությունը ներկայացրել են միջազգային մի շարք ստուգատեսներում։ Փառատոններում ծնվեցին, մասնակցեցին այնպիսի երեխաներ, ովքեր այսօր միջազգային մրցույթների դափնեկիրներ են։ Ես կարող եմ նույնիսկ մի քանիսի անունները տալ, ասենք Նարեկ Գազազյան է այդ փառատոնում ձևավորվել, Արտյոմ Տեր Հովանեսյան դուդուկահար, Վլադիմիր Կրոյան կրտսեր, այդպիսի անվանի երաժիշտներ, ովքեր կոնսերվատորիական կրթություններ ստացան եւ այսօր պատվով ներկայացնում են մեր ժողովրդին տարբեր ասենք մրցույթներում, փառատոներում։ Փառատոնի մասնակցած բոլոր երեխաները Վանաձորի քաղաքապետի կողմից միջոցառման ավարտին արժանացան շնորհակալագրերի եւ պատվոգրերի։ Շարունակում ենք մշակութային թեման։ Չուխաջանի անվան արվեստի դպրոցիսաները հանդես են եկել հաշվետու համերգով։ Միջոցառման մասին հաջորդիվ։ Վանաձորի Տիգրան Չուղաջանի անվան երաժշտական դպրոցը կրկին մարդաշատ էր։ Դպրոցիսաների համար պատիվ է հանդես գալ այսպես կոչված տարեկան հաշվետվությամբ, քանի որ հաշվետու համերգին մասնակցում են լավագույն արդյունքներ ցուցաբերած ծաները։ Համերգին ելույթ ունեցան Դաշնամուրային, Լարային, Փողային, ինչպես նաև ժող նվագարանների բաժիններից, մասնակցեցին մոտ 6 տասնյակ ծաներ, ներառյալ երգչախումբն ու Լարային նվագախումբը։ Ունենք գործիքներ, որ երևի թե ուրիշտեղ չկան, քթար, քամանչա, ութ ժողգործիքների մեջ են դրանք ընդգրկված, անց են կացնում տարբեր տիպի համերգներ, ընդեղից ընտրում ենք արդեն տարեվերջյան այս համերգի համար, լավագույն երեխաների կատարումն այսօր։ Երեխաներն էլ են մեծ հաճույքով մասնակցում եւ բոլորն էլ ուզում են մասնակցեն համերգներին, որ ցույց տան իրենց հնարավորությունները։ Համերգային ծրագրում ընդգրկված էր 22 կատարում, ինչպես անհատների, այնպես էլ համույթների ներկայացմամբ։ Նմանատիպ համերգների նպատակն է ոչ միայն ներկայացնել սաների ձեռքբերումները, այլև վերջիններից մոտ ձևավորել գեղագիտական ճաշակ և, որ ամենակարևորն է, ավելիին հասնելու ձգտում զարգացնել սաների մոտ։ Տալիս է ստիմուլ հետագայում աշխատելու համար, ձգտելու համար, երեխաները ձգտում են էլ ավելի բարձր բարձունքների։ Այսօր երկու աշակերտ ունենք նվագող, որ այս տարի գարնանը Երևանում Art Music հանրապետական մրցույթում երրորդ կարգի մրցանակի են արժանացել։ Միջոցառման ավարտին երաժշտական դպրոցի տնօրինության կողմից խրախուսվեցին տարբեր մրցույթներում աչքի ընկած ծաները։
Երբ հայրը, մայրն ու երեխան մեկ թիմ են կազմում։ Վանաձորում կայացել է նախագահի մրցանակի համար անցկացվող լավագույն մարզական ընտանիք մրցույթի քաղաքային փուլը, ովքեր են ճանաչվել լավագույններն ու ստացել մարզային փուլի մասնակցության իրավունք։ Իմացեք տեսանյութից։ Անհատի բազմակողմանի ու ներդաշնակ զարգացում, բնակչության առողջության ամրապնդում, առողջ ապրելակերպի ձևավորման գործում, ֆիզկուլտուրայի և սպորտի դերի բարձրացում և բնակչության ակտիվ հանգստի կազմակերպում։ Ահա այս նպատակներին հասնելու համար արդեն որերորդ տարին Հայաստանի 42 քաղաքային և գյուղական համայնքներում, մայրաքաղաքի 12 վարչական շրջաններում ու Արցախում անցկացվում լավագույն մարզական ընտանիք մրցույթը։ Հունիսի 9-ից 11-ը Վանաձորում կայացավ նախագահի մրցանակի համար անցկացվող այս մրցույթի քաղաքային փուլը։ Հայտագրվել էր 39 ընտանիք, որոնք ակտիվ մասնակցություն և ֆիզիկական լավ պատրաստվածություն ցուցաբերեցին։ Այդ մասին, սակայն, փոքրինչ ուշ։ Մրցույթն անցկացվում 4 տարիքային խմբերում՝ 2011 թվականից մինչև 2000 թվականներին ծնված երեխա ունեցող ընտանիքների միջև։ Ով ավելի արագ կվազի, ով ավելի ճարպիկ կլինի, ում բախտը կժպտա։ Լավագույնի կոչման նարժանանալու ու պատվող հարթակին կանգնելու կայթակղությունը մեծ է, ազարտ ու ոգևորությունը ևս։ Մասնակիցներն իրենց ուժերը փորձում էին 6 մարզաձևերում՝ խաղային փոխանցում ավազք 30 և 80 մետր, վարժություն բասկետբոլի գնդակով, պարանի ձգում, խաղային փոխանցում ավազք թենիսի գնդակով և տեղից հեռացած։ Հաշմանդամություն ունեցող անձ ունեցող ընտանիքների համար մարզաձևերը ևս 6 են, 2 ձևերի տարբերությամբ, սակայն Վանաձորում մրցույթին հաշմանդամություն ունեցող անձով ընտանիք չէր դիմել։ Մրցույթի քաղաքային փուլում մարզական ընտանիքներն արդեն միմյանց լավ են ճանաչում, ոչ միայն նրա համար, որ նույն քաղաքում են ապրում կամ նույն ոլորտում աշխատում, այլ քանի որ լավագույն մարզական ընտանիքը լավ ավանդույթ է դարձել, որին ընտանիքները տարվա եթե ոչ բոլոր, ապա գոնե մի քանի ամիսները պատրաստվում են հանդիպում միմյանց, հոգևորությամբ մրցակցում նոր հակառակորդների ու հին ընկերների հետ, հաստում են մասնակիցները։ Հաղթողների Ձափինյանների ընտանիքի անդամները մասնակցության հարուստ փորձ ունեն։ Անցած տարիներին անցել են նաև եզրափակիչ փուլ, այս անգամ ևս ակնկալիքները թռած ցատկերի պես հեռուն են տանում։ Մասնակցում ենք արդեն 4 տարի, չէ՞, թե ավել։ 5 տարի ենք։ 5 տարի։ Հենց սկզբից աղբերս է մասնակցել Ձափինյանների ընտանիքից։ Ну, իանով է սկսվել էլի, հենց եկել ենք։ Գտնել ամեն տարի ավելի ոգևորվել, մոտի 40 մարդկանց ու ճանաչում են, գիտենք կարան մասնակցեն։ Ցանկանում ենք Սաղինը հրավիրում ենք, որ գան նայեն, համել մասնակցեն։ Մզայց ինչ կախվածամ ենք անում ենք, որ ավելի մեծանա այս մրցումները։ Մենք էլ շատ ուրախ ենք, որ մասնակցում ենք։ Աշխատում ենք, հաղթենք, նու կարևոր մասնակցությունն երեխեքի համար, աղջիկերքի, կանանց համար։ Համեր ծանոթություն է, թե ստեղ թե Ծաղկաձորը, ստեղ մարզեից են գալի շատ հաճելի է, շրջապատը մեծանում է, համ առողջ ապրելակեր, հաճելի է ամեն ձևով։ Լավագույն մարզական ընտանիքի տիտղոսին մեկ քայլով մոտեցել ու մարզային փուլի մասնակցության ուղեկիր են ստացել առաջին տարիքային խմբում Մելիքյանների, Ավետյանների և Հովանիսյանների, երկրորդ տարիքային խմբում Ափինյանների, Հակոբյանների և Մկոյանների ընտանիքները։ Լավագույն երյակը երրորդ տարիքային խմբում համալրել են Նազարյանների, Մուրադյանների և Իզողյանների, իսկ չորրորդ խմբում Մաթևոսյանների, Մանուկյանների ու Պապյանների ընտանիքները։ Ամենաբարձր 215 միավորները վաստակել են Նազարյանները։ Մրցութային մասի ավարտին լավագույնները պարգևատրվեցին պատվոգրերով, մարզային փուլը կկայանա հունիսի 21-ից 23-ը։ Հերմինե Յավրյան, Հարություն Գյոզալյան, Վանաձորյան օրեր։ Այսքան այս թողարկման համար։ Մենք կհետևենք իրադարձությունների զարգացումներին, իսկ դուք հետևեք մեզ ամեն շաբաթ և կիրակի Fortuna TV-ի եթերում։ Ցտեսություն։